Նա Հայաստանը հոր, տիրոջ պատասխանատվությամբ ու նվիրումով էր սիրում։ Նա անգիր գիտեր մեր երկրի յուրաքանչյուր սանտիմետրը։ Նրա համար ամենամեծ հարստությունը մարդիկ էին։ Ժողովուրդը պաշտում էր նրան, որովհետև տեսնում ու զգում էր, որ նա իր ողջ կյանքը նվիրել է իր երկիրը շենացնելու գործին։ Ռեկավարի ամենակարևոր գործը հատկություն դա պետք է իմանա ինչ է ուզում անել, երկրորդը ինչպես պետք է անել եւ ումով անել։ Հայ ազգի համար ես գտնում եմ երեք հիմնական նպատակ. Մեր ինքնատիպության պահպանումը։ Երկրորդը դա ժողովրդի եւ հայրենիքի բարգավաճման, բարեկեցության, ապահովման հարցն է։ Երրորդը ժողովրդի անվտանգության, սահմանների պաշտպանության հարցը։ Այս երեք հենքերի վրա պետք է կազմի գաղափարախոսություն ազգային։ Վերջին հաշվով մարդու համար առաջին որակը դա աշխատելու որակն է։ Մարդիկ չեն աշխատում, ժողովուրդը չի աշխատում, մարդը չի աշխատում, դրանից ավելի վիրավորական բան չկա։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի նախ եւ առաջ մարդը աշխատի, եւ իմիջելով ես ասեմ իմ հիմնական կրեդոն. առանց աշխատանքի ոչ մի հարց չի լուծվի։ Առանց ազգային գաղափարախոսության ազգը չի կարող գոյատևել։ Այ եթե մենք իսկապես ուզում ենք ունենալ լավ պալիտրա քաղաքական կուսակցությունների, դրանց բոլորի փարոսը պետք է լինի ազգային գաղափարախոսությունը։ Հայոց պատմության նրա գրած էջերը ոսկե տողերով են լցված եւ ուղակի անգնահատելի է Կարեն Դեմիրճյանի արածը մեր երկրի համար։ Այսօր այս սեղանի շուրջ հավաքված մարդիկ բախտավոր են, որովհետեւ նախ գենի ուժով են կապված նրա հետ եւ հնարավորություն են ունեցել նրա հետ շփվելու եւ աշխատելու։ Իմ հյուրերն են այսօր Ստեփան Դեմիրճյան, Կարինե Դեմիրճյան, Վիլեն Հակոբյան, Այդա Թոփուզյան։ Պարոն Դեմիրճյան, դուք շատ տարբեր հարցազրույցներում հաճախ ասել եք, որ նա ձեզ համար միայն հայր չի եղել, եղել է ընկեր եւ խրատներ էլ կարծես շատ չի տվել, ավելի շատ օրինակ է ծառայել։ Այո, այդպես էլ կա։ Հիմա էլ կարող եմ նույնը կրկնել, նա եւ հայր էր եւ ավակ ընկեր էր։ Մենք շատ ենք շփվում։ Նա իհարկե չափազանց զբաղված էր, բայց Եվ ուշեր գալիս աշխատանքից, բայց որքան էլ զբաղված լիներ, որքան էլ հոգնած լիներ, մենք շփվում էինք, շատ էինք խոսում, քայլում էինք միասին, շատ էր քայլում Պադրեյ Սարգսյանի հետ միջից, Պադրեյ Տաճայի ավանդը նույնպես պետք է ստարժամույնս գնահատվի Հայաստանի զարգացման գործում։ Շփվում էր ոչ միայն իմ հետ, այլ նաև մեր իմ եղբորս ընկերների հետ։ Այո, ավակ ընկերը շատ հումորով, կենսուրախ, անմոռանալի օրեր էին, շատ էին հյուրեր գալիս, լավ մթնոլորտ էր մեր տանը։ Ինչ վերաբերում է խրատներին, այո, իսկապես խրատներ չէր տալիս, նա օրինակ էր ծառայում, նա ուղղակի օրինակ էր ծառայում։ Առասարակ նա համարում էր, որ ղեկավարը պետք է օրինակ ծառայի։ Եվ նա փորձում էր դա անել, եւ ոչ մի ձևական բան չկար, ոչ մի բացարձակ, շատ զուսպ էր նա։ Օրինակ ես հիմա հիշում եմ, երբ երբեմն ես էլ էի ներկա լինում, ամեն տարի, երբ այցելում էր շրջաններ, տարին մի քանի անգամ նա պարտադիր այցելում էր բոլոր շրջանները, շփվում էր ժողովրդի հետ, եւ դա շատ բաներ իրեն տալիս։ Բայց դրանք զուտ աշխատանքային այցելություններ էին, բացառվում էր ինչ-որ սեղաններ, այդու ճաշկերույթներ, բաժակաճավեր, բացառվում էր այդպիսի բան չկար, մի քանի րոպե ուղղակի ընդմիջման համար էր նախատեսում։ Տիկին Ռիման ասում էր, որ տանը կարծես երբեք չենք զգացել, որ նա առաջին դեմքն է։ Իհարկե դուք ավելի ուշ եք ծնվել, բայց ասում էր նաև, որ ինչքան էլ հոգնած գարտուն, միևնույն է, ձեզ այդ խաղերը պարտադիր էին և ուրիշ պապիկ էր ինքը։ Այդ կուզեի, որ հենց դրա մասին խոսենք։ Իսկապես տատիկս ամեն ինչ շատ ճիշտ է նկարագրել։ Ես էլ բազմիցս այս տարիների ընթացքում հարցազրույցների ընթացքում փորձել եմ բացահայտել մարդկանց համար նրա նաև անկրկնելի պապիկ լինելու կերպարը։ Իրականում հիմա արդեն երբ որ մեծ ես եւ աշխատում ես, առօրյայում ունես հոգսեր, որոնք երբեք չես համեմատի այն ծանրաբեռնվածության հետ, որ ուներ ինքը,
անգամ ես մեկ-մեկ վերադառնում եմ տուն բալիկներիս հետ, այդ էներգիան չեմ ունենում եւ հիմա հետադարձ նայում եմ, ասում եմ, ինչքան ուժ, ինչքան սեր, ոչ թե ուժ, այնտեղ ինձ թվում է միայն սերն է եղել, որ այնքան շատ սեր կար իր մեջ ամեն ինչի, ամեն մարդու նկատմամբ, ընտանիքի անդամի, բոլորի, որ դա էր շարժիչ ուժը, այդ ամեն անգամ երբ նա վերադառնում էր տուն, մեր համար ամենասպասված ժամերն էին։ Վերածվում էր մեր ընկերոջը եւ իր ամբողջ ազատ ժամանակը նվիրում էր մեզ։ Եվ դա ես ընդամենը 7 տարեկան եմ եղել, որ ողբերգությունը տեղի է ունեցել եւ կարելի է ենթադրել, որ դա այդքան էլ երկար ժամանակահատված չէ, այն էլ մանկահասակ երեխայի կյանքում, որ հիշեր կամ պահպաներ, բայց հավատացեք, դա իմ կյանքի ամենաերջանիկ 7 տարիներն էին, որոնց ընթացքում յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր պահ դաջված է իմ հիշողության մեջ եւ ուղեկցում է ինձ իմ ողջ կյանքում։ Դա ասես իմ սրտի խորքի հենարանը լինի, իմ բարդ պահերին ինձ ուժ են տալիս իմ հիշողությունները, իմ պահերը, որ ես ունեցել եմ պապիկիս, արդեն նաեւ տատիկիս, ցավոք սրտի նայել էլ մեզ հետ չէ, անգնահատելի ժամանակներ էին եւ տարիների հետ արդեն երբ որ մեծացա, փորձում էի նրան ճանաչել նաև մյուս կողմերից եւ անգնահատելի է այստեղ Լուսահոգի տատիկիս դերը, որը իր կյանքի վերջի 23 տարին պապիկից հետո նվիրել էր ամբողջությամբ ընտանիքին եւ պապիկին հիշողությունը անունը հավերժացնելու գործին մեծ նվիրումով, մանրակրկիտորեն հավաքելով բոլոր տեղեկատվությունները եւ փաստերը, նրա ջանքերի շնորհիվ հիմնադրվեց Կարեն Դեմիրճյանի թանգարանը, գրվեցին գրքեր, որոնք ոչ միայն ընտանիքի, այլ նաեւ ինչպես երիտասարդ սերնդի համար, ասես դասագիրք լինի, ասես ոչ միայն Կարեն Դեմիրճյանի մասին, այլ ամբողջ մի ժամանակաշրջանի մասին և Հայաստանի մասին տվյալ ժամանակաշրջանում։ Ինձ թվում է դա անգնահատելի աշխատանք է, որ նա արել է։ Եվ մեզ նվիրել է Կարեն Դեմիրճյանը։ Եվ մեզ նվիրել է, այո, և հետագայում իմ ծանոթությունը, իմ ճանաչելը պապիկին եղել է շնորհիվ տատիկիս, որ մենք կարողանայինք մեր կարոտը առնել իրենից, իր ամբողջ ժամանակը, իր ամբողջ այդքան ցավի եւ տարապանքի հետ մեկտեղ նա իր ամբողջ ժամանակը տրամադրում էր նաեւ մեզ եւ պապիկի մասին մեզ կրթելուն։ Ու ուզում եմ մեջ բերել, ինքը հենց իր գիրքը սկսել է Եղիշե Չարենցի տողերով եւ փառք նրանց ընդմիշտ եւ հավիտյան, որ թողել են կյանքում հիշատակի կրակ։ Եվ ես երջանիկ եմ, որ այդ հիշատակի կրակը իրապես թողել են իմ ավակ ծնողները, իմ տատիկը, իմ պապիկը։ Հիշում եք ձեր առաջին հանդիպումը պարոն Դեմիրճյանի հետ։ Ես նրա հետ հատկապես մոտիկություն եմ ունեցել 91-99 թվականներին, երբ որ շատերը նրանից խուսափում էին, 1983 թվականին պաշտոնի բերումով ես նրա մոտ զրույցի էի անցել, նա մի հարց տվեց ինձ, ասեց, ձեր կարծիքով բժշկի համար առաջի կարևոր հատկությունը որն է։ Ինչ գիտեի, ասեցի, դա այդպիսի մեծ մարդի մոտ գնալուց շատ կաշկանդված եմ եւ այլը, շատ բաներ ասեցի, ասես չէ, չէ, լավ, գնա այդ պաշտոնը ստացի, երևի ընթացքում կսովորես։ Անցավ 4 տարի։ Հումորը իրենից միշտ ապակաս։ 4 տարի անցնելուց հետո հաջորդ պաշտոնին ես գնացի, ասեցա, հիշում ես իմ հարցը։ Ճիշտ ասած, ես մի պահ պարալիզվեցի, ես ինքս դասախոս լինելով կաշկանդված չեմ խոսակցությունների բանի ժամանակ, բայց կարծես թե ես պարալիզվեցի, որ նա հիշեց նույն բանը, երբ որ ելի նոր երկար ու պարակ ես սկսեցի հնարել, ինչ գիտեի, ասեց, թե բժշկի կարևոր կողմերը եւ այլը, ասեց, ինչ որ ասում եք համաձայն եմ, բայց բժշկի համար առաջի կարևոր կողմը դե պետք է լինի մարդասիրությունը, մարդ պիտի սիրի, որ նա է կարողնա հիվանդի սիրել։ Եվ գիտեք ինչ, ես շատ բաներ եմ սովորել նրանից, կարծես թե այդ շփումների ժամանակ ես իմ ուսուցիչն ա եղել նա։ Միշտ ես կարծել եմ,
եւ շրջապատին եմ ասել, հատկապես Լյուդվիգ Ղարիբջանյանին եմ ասել, որտեղ նրա հետ էլ ես մոտ, ես ասացի, որ գիտեք, ես զարմանում եմ Կարեն Դեմիրճյանի այդ գիտելիքների վրա, կրթության եւ գիտության բնագավառում, ես միս բնագավառները ինձ իրավունք չեմ պահում ասելու, բայց կրթության եւ գիտության բնագավառում նա քայլող հանրագիտարան էր։ Տիկին Թոքուզյան, առաջին հանդիպումը, երբ առաջին անգամ հանդիպեցիք պարոն Դեմիրճյանին։ Առաջին հանդիպումը եղել է Հրազդան մարզադաշտում։ Երկու ամիս էր մնացել, որ մարզադաշտը հանձնվի շահագործման և դա պետք է լիներ Հայաստանի սովետականացման 50-ամյակի արթիվ։ Մենք ուսանող էինք, սովորում ենք երկրորդ հերթում, ուսանողական ջոկատը աշխատում էր մինչև ժամը 1-ից, հետո գնում ենք հազիվ, մեզ հասցնում ենք կարգի բերել ու գալիս ենք գործի։ Կարեն Սերոփիչը ամեն շաբաթ գալիս էր նայելու աշխատանքի ընթացքը, 70,000-անոց այդ կառույցը մեծ կառույց էր և ժամանակի համար շատ կարևոր նորույթներով կառույց էր և ամբողջ պատասխանատվությունը դրա ընկած էր Կարեն Սերոփիչի վրա։ Ինքը անուններով գիտեր և շինարարության ղեկավարներին և բանվորներին, և հետո էլ դրան ավելացան նաև ուսանողները, որովհետև անպայման որ գալիս էր կառույց, ինքը անպայման ուսանողների մոտ հանդիպում էր և ասում էր, որ դուք ամենաճիշտը կասեք ինձ, ինչ պրոբլեմներ կա։ Տիկին, Ռիման իրեն հարցրել էր, լավ, քո դիսպետչերականները ինչով են տարբերում, ասում էր, ես առերեսում եմ անում։ Այո, ինչն է դա։ Դա այն է, որ բոլոր մասնակիցները, ովքեր զբաղվում են այդ կառույցով, պետք է դրանց ղեկավարները այդտեղ լինեին։ Ոչ մեկը չէր կարող սուտ խոսել, որովհետև եթե մեկը ինչ-որ մի բան ճիշտ չասեր, մյուսը, ով որ պատասխանատու էր, կասեր, դու ճիշտ չես ասում։ Այսինքն ոչ թե բամբասանքներով էին զբաղվում, այլ ինչ որ կա այդ օրը պետք է լիներ, բայց այդ դիսպետչերականների հետ, քանի որ ես այդ ջոկատի ղեկավարն էի, ինձ ասեց, որ վերջի օրերն էր արդեն, վերջին ամիսներ, ասեց, խնդրում եմ դուք էլ մասնակցեք դրան։ Անցավ 5 տարի, ես գնում եմ Կարեն Սերոփիչի մոտ զրույցի, ինձ տանում են կոմերիտմության կենտրոնական կոմիտեի երկրորդ քարտուղար, նայեց ուշադիր, հետո նայեց այդ թղթապանակին, ասեց, դու համասարանի Այդան ես, ասեցի, այո, Կարեն Սերոփիչ, չես փոխվել։ Նա հիշում էր բոլորին։ Այո։ Կարեն Դեմիրճյանը զուսպ էր նաև իր զգացմունքները արտահայտելիս, բայց իր 65-ամյակի օրը վերջապես ասել էր, մարդու երջանկությունն ընտանիքում է, մարդկային առաքինություններից մեկը ընտանիքը սիրելն է։ Աշխատանքից հետո շտապում եմ տուն, դա նշանակում է, որ ես երջանիկ մարդ եմ, 65 տարեկան մարդ եմ, նոր եմ խոսում այդ մասին։ Նա ուներ իր երկրի զարգացման հատուկ ծրագիր, նրա գործունեության շարժիչ ուժը երկրի առաջընթացներ, նրա զբաղեցրած պետական պաշտոններն ու ստացած պարգևները բազմաթիվ են, բայց ժողովրդի մեջ նա ճանաչվեց և ընդունվեց որպես Կարեն Շինարար։ Նրա անվան հետ են կապված մեր երկրի մի շարք առանցքային ձեռքբերումներ, առհասարակ նա գիտեր երկիրը զարգացման ճանապարհով տանելու ուղին։ Կարենի մեջ զարմանալիորեն միանում էին միայն լավագույն գծերը և բարեմասնությունները, շնորները։ Եթե ուներ թերություն, դա համեմատական կարգով ասինք, այնքան փոքր էին, որ ինչպես մաթեմատիկայում մեկը մեծ թվի հետ համեմատած ամտեսվում է, այնպես էլ էստեղ, կամ այն թերություններն էին, որոնց մասին ընդունված է ասել, որ դրանք արժանիքների շարունակությունն են։ Մասնագիտությամբ մեխանիկ շինարար էր, պոլիտեխնիկական ինստիտուտն էր ավարտել։ Ուսանողական առաջին տարիներից բուհի ղեկավարությունը նրա մեջ նկատել էր կառավարելու ջիղը, ֆակուլտետի կոմերիտական կազմակերպության անփոփոխ քարտուղարն էր, միաժամանակ պոլիտեխնիկի ուսանողական գիտական ընկերության նախագահը։ Դա առաջին դեպքն էր ինստիտուտի պատմության մեջ, երբ գիտական ընկերությունը ղեկավարում էր ուսանողը։ Կարենը այդ ժամանակ արդեն աչքի էր ընկնում թե որպես փայլուն ուսանող, թե որպես ակտիվ հասարակական աշխատող, թե իր ամբողջ կեցվածքով մարդկանց ուսանողության հետ հարաբերվելու ունակությամբ, իր անկրկնելի ծիծաղով։ Համալսարանն ավարտելուց 1 տարի անց աշխատանքի անցավ Երևանի էլեկտրոտեխնիկական գործարանում։ Այստեղ աշխատեց 11 տարի,
վարպետից գլխավոր ինժեներից հասնելով միջև գործարանի տնօրենի պաշտոնին։ Այդ ընթացքում 2 տարով մեկնեց սովորելու Մոսկվայի բարձրագույն կուսակցական դպրոցում, որտեղ սկիզբ դրվեց Կարեն Դեմիրճյանի քաղաքական գործունեությանը։ Երևանի քաղկոմի քարտուղարի պաշտոնում ընտրվելիս նա բավական երիտասարդ էր, բայց ժողովուրդը հավատաց նրա եռանդին, աշխատասիրությանը և երկիրը զարգացման ուղով տանելու տեսլականին։ 1974 թվականին արդեն ՀԿԿ Կենտկոմի առաջին քարտուղարն էր։ Նրա ջանքերով մեկը մյուսի հետևից վեր էին խոյանում քարակերտ շինություններ, որոնք քաղաքային կյանքն ավելի գեղեցիկ և հարմարավետ էին դարձնում։ 1989 թվականի ապրիլի 24-ին ՍՄԿԿ Կենտկոմի քաղբյուրոյի ճնշման և սպառնալիքների հետևանքով Կարեն Դեմիրճյանը դիմում ներկայացրեց իրեն ՍՄԿԿ Կենտկոմի կազմից հանելու մասին։ Դա մեծ կորուստ էր և նրա, և ժողովրդի համար։ Երկրի համար ճակատագրական պահին ստիպված էր հեռանալ։ Անցանոթ մարդիկ քանի անգամ ծեծել են մեր դուռը, և բոլորը կարծես կազմակերպած ձևով գրեթե նույն բանն էին ասում. Ոչինչ չենք ուզում, նեղություն չենք պատճառի, միայն իմանանք, որ Կարեն Սիրոպիչը առողջ է, միայն իմանանք, որ լավ է, ասիկ սրտին մոտ չընդունի, հանգարց սրտի վրա չազդի։ Այսպես բաներ էին ասում։ Սա էր, որ Կարենին պահում էր և ամենածանր վիճակում ուժ էր տալիս։ Սա էր, որը տեսնելով Կարենը ասել է, հետադարձ հայացքով նայում եմ և զգում եմ, որ ես իմ կյանքի գործը կատարել եմ և սխալներ թույլ չեմ տվել։ 3 տարի անց դարձավ Հայելեկտրոմեքենա գործարանի տնօրեն և պաշտոնավարեց 7 տարի, միջև իր վերադարձը քաղաքականություն, արդեն անկախ Հայաստանում։ Նոր անկախ Հայաստանի զարգացման գործում սեփական գաղափարներով և հեռանկարներով Դեմիրճյանը վերադարձավ քաղաքականություն։ Նա շատ ասելիք և անելիք ուներ։ Ազգային ժողովի նախագահը քաղաքականություն էր վերադարձել պատրաստ ուղղորդելու երկիրը զարգացման նոր և հիմնավոր ճանապարհով, բայց չհասցրեց։ 1999 թվականի դեկտեմբերին հայրենիքին մատուցած բացառիկ ծառայությունների համար Կարեն Դեմիրճյանին շնորհվեց Հայաստանի ազգային հերոս բարձրագույն կոչումը։ Բացառիկ էին Կարեն Դեմիրճյանի և Ռիմա Աղասևնայի հարաբերությունները։ Ամենադժվար պահերին տիկին Ռիման եղել է նրա սյունն ու հենարանը, և ասում են, որ պարոն Դեմիրճյանը, երբ առաջին անգամ տեսել է տիկին Ռիմային, իր ընկերներին ասել է, այս աղջիկը իմ կինն է դառնալու։ Կարինե, հետաքրքիր է, այդքան խոսելով տատիկի հետ տարիներ, ո՞րն էր նրանց գաղտնիքը, միասին այդքան ուժեղ լինելու գաղտնիքը։ Սերը։ Սերը և նվիրումը, իրար խնայելու հատկությունը, անսպառ հարգանքը միմյանց նկատմամբ, վստահ եմ, որ դա է եղել այդ ամուր միության հիմքը։ Ընդհանրապես երկուսի մասին էլ խոսելիս, առաջին 2 բնորոշիչ բառը, որ կարող եմ ասել, դա սերն ու բարությունն է։ Սերը, անհատակ սերը առային, ինչ նրանք անում էին, լիներ դա աշխատանք, լիներ դա ընտանիք, նվիրում, ինձ թվում է դա էր երջանկության բանաձևը, որը որ նրանք փորձել են և նրանց մոտ ստացվել է փոխանցեն մեզ, այսինքն մենք միշտ միասին ենք ապրել և մենք մեր ընտանիքում տեսել ենք միայն սեր և ջերմություն, այդպես փորձում ենք շարունակել մեր ընտանիքներում։ Պարոն Դեմիրճյան, այս հաղորդմանը պատրաստվելիս, շատ մարդկանց նաև զրույցները լսելիս, խոսքը լսելիս իր մասին, բոլորը մի բառ էին ասում. Պատասխանատվություն։ Մարիտներ ունեցել եմ արտահայտելու այս կապակցությամբ։ Այո, ես կարանձնացնեի նրան, բնութագրես կարանձնացնեի նրա պատասխանատվության, անսահման պատասխանատվության զգացումը իր աշխատանքային պարտականությունների, երկրի, ժողովրդի նկատմամբ։ Նա ասում էր, պաշտոնի ձգտելիս կամ պաշտոն ստանալիս մարդ պետք է նախ ինքը իրեն հարց տա, կարող է այդ բեռը վերցնել իր վրա, կարող է աշխատել թե ոչ։ Ցավոք մենք շատ ենք տեսել, որ առանձնապես չեն մտածում, միայն ձգտում են։ Նա նաև ասում էր, իրական հեղինակությունը կարելի է ձեռք բերել միայն աշխատանքով, գործիմացությամբ, տանիմացությամբ, բարոյական նկարագրով։ Պաշտոնը հեղինակություն չի տալիս ինքնին։ Պաշտոնը հնարություն է տալիս
Պաշտոնը հնարավորություն է տալիս դրսևորվելու, բայց միևնույն ժամանակ կարող է ցույց տալ տվյալ անձի անհամապատասխանությունը այդ պաշտոնին, անլիարժեքությունը։ Իհարկե, նա չէր կարող, լինելով պատասխանատու մարդ, չէր կարող հանդուրժել անբարեխիճ վերաբերմունք աշխատանքի նկատմամբ, անփույթ վերաբերմունք։ Նա շատ խստապահանջ էր, բայց պետք է ասեմ, որ առաջին հերթին նա խստապահանջ էր, նա պահանջկոտ էր իր նկատմամբ։ Կուզենայի նաև ընդգծել նրա արժանապատվության զգացումը և սկզբունքայնությունը։ Ասեմ կարճ, եթե նա չլիներ այդքան սկզբունքային, եթե նա ավելի շատ մտածեր իր անձնական կարիերայի առաջկայացման մասին, քան հանրապետության շահերի, նա կլիներ նաև սոցիալիստական աշխատանքի հերոս, կստանար այդ կոչումը, ի դեպ որոշումը արդեն պատրաստ էր, բայց վերջի պահին չեղարկվեց, և կլիներ նաև քաղաքորդի անդամության թեկնածու, ՍՆԿ քաղաքորդի անդամության թեկնածու, բայց նրա համար առաջնահերթ ամենակարևորը հանրապետության շահերն էին, և այստեղ նա որևէ կոմպրոմիսի չէր կարող գնալ։ Գնահատում էին նրա այդ պահվածքը, կեցվածքը, թե մեր երկրում, թե մեր երկրից դուրս, նրան իսկապես հարգում էին։ Ես անձամբ տեսել եմ, թե ինչպիսի ընդգծված ջերմությամբ էին ընդունում նրան Վրաստանում մի միջոցառման ժամանակ, որին ներկա էին տարբեր հանրապետությունների ղեկավարներ, քաղաքորդի անդամ, այդ բոլորի ներկայությամբ ընդգծված, ես ուղղակի զարմացել եմ, ընդգծված ջերմությամբ ընդունեցին Կարեն Դեմիրճյանին, և դա շնորհիվ իր արժանապատիվ կեցվածքի, դա էր պատճառը։ Ասում էր նաև, որ ղեկավարի համար շատ կարևոր է լսելու ունակությունը, և ավելացնում, որ ստանում ես լրացուցիչ տեղեկություններ, և միաժամանակ հնարավորություն ես ունենում նաև ճանաչելու դիմացինին։ Առհասարակ կարծես որոշումներ կայացնելիս էր, բոլորին լսում էր, բայց միևնույն է իր որոշումներ կայացնում վերջում։ Աշխատել եք միասին։ Այո, աշխատել եմ, շատ հպարտ եմ դրա համար և շատ պարտական եմ իրեն, իմ կայացման, զարգացման գործում Կարեն Սերոփիչը շատ մեծ ազդեցություն և բաժին ունի, և դա ես երբեք չեմ մոռանա։ Գիտեք, յուրաքանչյուր պատմական անհատի և մանավանդ առաջնորդի գործնեությունը, երբ ուզում ես վերլուծել, առաջինը պիտի տեսնես նա իր ժամանակաշրջանը, որտեղ է, որ ժամանակ է ինքը աշխատել, և այդ ժամանակաշրջանում ինչ է եղել իր բաժինը, իր լուման։ Երկրորդը, Կարեն Սերոփիչը եկավ շատ ծանր ժամանակաշրջան, որպես առաջին դեմք մեր երկրի համար, ես իր նկատի ունեմ խորհրդային երկրի, ոչ միայն Հայաստանի, ժողովուրդը վատ էր ապրում, պարենային խնդիրներ կար, գյուղատնտեսությունը շատ վատ վիճակում էր, տնտեսությունը նույնպես, և Կարեն Սերոփիչի առաջին գործը եղավ պատրաստվել հունվարյան պլենումին, պատմության մեջ իր առաջին ղեկավարած պլենումը և առաջին զեկուցումը, որտեղ ինքը ելույթ ունեցավ, դա հունվարյան պլենումն էր, և պատկերացրեք ամբողջ ապարատը իր ղեկավարությամբ, բոլոր ոլորտները ուսումնասիրել, հետազոտել էին և գնահատական էին տալիս։ Առաջին անգամ մեր պետության մեջ եղավ մի փաստաթուղթ, որտեղ բոլոր ոլորտները վերլուծված էին, և կար հայեցակարգ, ինչպես փոխել տնտեսությունը և տնտեսության մյուս ճյուղերը։ Առաջին անգամ մեր հանրապետությունում հայեցակարգ մշակվեց տնտեսության վերափոխման մասին։ Եվ գիտեք, առաջին անգամ Կարեն Սերոփիչը մեր հասարակության մեջ հնչած բացասական երևույթների մասին խոսեց անուններով։ Դրանք բոլորը այդ ժամանակաշրջանի համար, ես չեմ վարանի ասել, հերոսություն էին։ Եվ պատահական չի, որ ժողովուրդը Կարեն Սերոփիչին կնքեց Կարեն Շինարար, որտեղ նայում եք այսօր, կտեսնեք Կարեն Սերոփիչի ձեռքի ղեկավարության հետքը։ Պարոն Հակոբյան, դուք ընկերներ եք եղել նրա հետ, բայց վստահ եմ շատ զրուցել եք, շատ բան հիշել եք, նրա այդ բացառիկ հատկությունը բոլորի հետ լեզու գտնելու, բացառիկ հոգեբան լինելու, դիվանագետ լինելու։ Միան
Mi անգամ այն ճիշտ է, ինքս լինելով բժիշկ, ինչ-որ մի տեղ նաև մարդկային հոգեբանությունները հասկանալով, միշտ ինձ զարմացրել է Կարեն Դեմիրճյանի այդ բազմակողմանի զարգացածությունը և ամեն մի հնարավոր դեպքի հետ կապված իր կարծիքը. Դիտեք, նա հոգեբան էր, նա փիլիսոփա էր, կարելի այդպես ասել. Այո, և մարդուն կարողանում էր ճանաչել, մարդուն կարողանում էր գնահատել, և ինքը այդ մարդկային հատկանիշներով օժտված բարձրունքում կանգնած ազնվորություն, ինչպես ասում են, մարդկանց հետ վերաբերվում էր այնպես, ինչպես Քրիստոսի պատվիրանն էր, վերաբերվիր մարդկանց հետ, այնպես, ինչպես կուզենաս նրանք ձեզ հետ վերաբերվեն, այդպիսի մարդկային վերաբերմունք ուներ, անգերազանցելի ղեկավար էր, որ իր աշխատանքային առաջի օրվանից մինչև վերջ ժողովրդի կողմից սիրված մնաց։ Այո։ Իր գրառումներից մեկում այսպիսի մի միտք կա, ասում են լավ ղեկավարել նշանակում է աշխատակիցներին ինքնադրսևորման բերել։ Չիմանալով այդ մասին ես հենց այդպես էլ վարվում էի և ինքը նաև շատ նորարար էր, կարծես մի քանի քայլ, մի 10 քայլ առաջ էր տեսնում, միշտ կարծես ասում էլ էր ինքը, որ մեջբերեմ իրեն, որ պետք է ղեկավարվել ոչ թե այսօրվա, այլ վաղվա չափանիշներով։ Թե չէ հետ կմնաս։ Նա ուներ իրական առաջնորդի հատկանիշներ, նա կարողանում էր հստակ խնդիրներ ձևակերպել, ինչ առաջ խոսպես դրանց, նա կարող էր, նա լավ գիտեր հանրապետությունը, և գիտեր, թե ինչ է պետք անել, կոնցեպցիաներ զարգացման, և կարողանում էր նպատակաուղել մարդկանց, համախմբել մարդկանց այդ խնդիրները կատարելու համար։ Գիտեք, ընդունված է ասել, որ սովետական ժամանակաշրջանում կար համակարգ, անհատի դերը այդքան կարևոր չէր, բայց Կարեն Դեմիրճյանը իր ամբողջ գործունեությամբ ցույց տվեց, թե որքան կարևոր է անհատի դերը պատմության մեջ։ Նրա հետքը մենք տեսնում ենք ամենուր, թե Երևանում, թե ամբողջ հանրապետությունում, բայց ամեն գործի հետևում կատարվել է հսկայական աշխատանք։ Տիկին Թոփուզյան, շատ դեպքերում նաև ամուր է եղել իր որոշման մեջ ու հետ չի կանգնել։ Ինքը շատ նպատակասլաց էր, որոշումը ոտքի վրա երբեք չէր ընդունում, որոշումը ընդունելիս բազմակողմանի այդ որոշումը քննարկվում էր, և որոշումն ընդունելուց հետո պիտի անպայման կատարվեր։ Քիչ առաջ խոսում էինք եթերից առաջ ու հիշեցինք սահմանադրության միջի փոփոխության մասին։ Այո, ես նաև դա նկատի ունեի։ Այո, դա շատ կարևոր օր էր մեր երկրի համար, ուրեմն Բրեժնևյան սահմանադրության օրերին հանձնարարվեց, որ բոլոր հանրապետություններում պետական լեզուն պետք է լինի ռուսերենը, Հայաստանի պետական լեզուն հայերենն էր։ Բրեժնևյան սահմանադրության ժամանակ դա հանձնարարվեց փոխել։ Առաջի րոպեից Կարեն Սյուրոբիչը դրա հետ չէր համաձայնվել, և երկար բանակցություններից հետո Սուսլովը, կենտրոնի քարտուղարներից մեկը, որը գաղափարական հարցերով էր զբաղվում, ասաց, որ այդ դեպքում դուք պետք է գրեք այդ հոդվածը, դա 72-րդ հոդվածն էր սահմանադրության, դուք պետք է գրեք այդ հոդվածը։ Մի խոսքով 10 տարբերակ Կարեն Սյուրոբիչը հոդվածի պատրաստեց։ Ամբողջ գիշեր գրել էր։ Այո, մինչև առավոտ երևի գրել էր։ Քարտուղարությունում այդ հոդվածը հաստատվեց և ուղարկվեց կենտրոն, նշանակվեց արդեն Գերագույն խորհրդի նիստի օրը, որ պետք է հավաքվենք և համաձայնվենք, և չի փոխվում մեզ մոտ, հայերենը մնում է պետական լեզու։ Այդ օրը հավաքվեցինք, նորից կենտրոնից ոչ մի ձայն չկա, արդեն ժամը 4-ն է, ոչ մի ձայն չկա, Կարեն Սյուրոբիչը զանգահարեց Մոսկվա, ասեցին, որ Սուսլովը շատ կարևոր գործով զբաղված է, եկավ դահլիճ, ասեց, որ մենք այսօր որոշում չենք ընդունի, մենք այսօր նիստը փակենք, փակում ենք առանց որոշում ընդունելու, խնդրում եմ բոլորդ գնացեք ձեր աշխատանքի վայրերը, մենք ձեզ հետո տեղյակ կպահենք հետագա մեր քայլերի մասին։
Սա այսպիսի բան երևի ամբողջ միությունում չի եղել եւ չեր էլ կարող լինել նիստը տեղի ունենա 4 ժամ մարդիկ աշխատեն Սիլվա Կապուտիկյանը, Գրիգոր Խանջյանը, Շիրազը տարբեր մարդիկ ելույթներ ունենան, ապացուցեն հիմնավորեն, որ հայերենը չի կարող չլինել պետական լեզու եւ հետադարձ կապը չլինի կենտրոնից ու մենք չկարողանանք հանգիստ մեր որոշումը ընդունել եւ Niste chavartvat, bolore gnan zernunayn. Yer vor kentronom imatsan inki iharke amichapes aset zankaharets kentron, aset et masin, norits uslove chka, norits voch mi zayn chka, heto lurer ptatvetsin vor inch vor Vrastanum khzdzhutyunner en yev suslove yerevi dranov es baghvats, ait entatskum arton 3-oyan jamme 8-ner, irenk en arten Moskvayts zangum, khntrum vor arak Խնդրում ենք ձեր որոշումը ընդունեք, որտեվ ճիշտ չի առանց որոշման թողնել 2 օր ժամանակ ունենք ընդամենը։ Ժամը 8-ից մինչև 10-ը այդ պատգամավորները նորից հետ են եկել, որոշ մարդիկ արդեն տուն էին հասել, որոշ մարդիկ ճանապարհին էին, բոլորը հետ են եկել, 11-ին հավաքել ենք, դայն Սերոփիչը 15 րոպեում ամփոփեց ամբողջ այդ 4 ժամվա, 5 ժամվա աշխատանքը, 5 րոպեում ամբողջ գերագույն խորհուրդը ընդունեց, որ հայերենը պետական լեզու է։ Ընդունեց այդ հոդվածը եւ այդ հոդվածը հետո ուղարկեցին Վրաստան, հաջորդ օրը այդ նույն հոդվածը Կարեն Սերոփիչի խմբագրությամբ ընդունվեց նաեւ Վրաստանում։ Կարեն Սերոփիչը եթե մի բան սկսում էր, մինչեւ վերջ պիտի հասցներ։ Նա ամբողջ պատասխանատվությունը վերցրեց իր վրա, Հասկացրեց կենտրոնին, որ չի կարելի ազգային հանրապետության հետ խաղանել, հասկացրեց, որ լեզուն դա սրբություն է եւ դա հենց այնպես որոշում չի։ Մենք շատ բանով ենք պարտական Կարեն Սերոփիչին։ Նա իսկապես գիտակ էր, նա նոտաներ չգիտեր, բայց դասական երաժշտության բացառիկ գիտակ էր իսկապես, ու ոչ միայն դասական, նաեւ հոգեվոր երաժշտության, նաեւ ժողովրդական եւ նաեւ որքանով ես տեղյակ եմ Երկար ժամանակ ձեզ համոզել էր Կարինե, որ Կարինե երգը հենց ձեր մասին է գրված եղել, չէ? Այո, եղել է։ Երեսեք հոգևոր երաժշտությունը պետական մակարդակով Կարեն Սերոփիչի շնորհիվ սկսեցին հերոսատեսությամբ եւ այլը տալը։ Եվ ժողովրդական արտիստների կոչում երբ հանձնում էին, կարծես Լուսինե Զաքարյանի անունը ինքը ձեռագրով էր ավելացրել։ Միշտ հետևում էր նրա առաջընթացին։ Հետևում էր բոլորի առաջընթացին եւ Տիկին Ռիման իր հուշերում գրում է, որ Կարեն Սերոփիչը հաճախ էր կրկնում. Կամք, առանց կամքի մարդը ուղղակի ոչինչ է։ Եվ նա իր ողջ կյանքի ընթացքում առաջնորդվեց հենց այս սկզբունքով։ Կարեն Դեմիրճյանը Հայաստանի պետության 2500 ամյա պատմության երկնակամարում այն հազվագյուտ աստղերից է, որոնք կերտել են հայոց պատմությունը, որոնց շնորհիվ է հայոց պատմությունը կերտվել եւ այսօր աշխարհում մենք բարձենալու շատ բան ունենք այդ հերոսներով։ Պատասխանատվության անսահման չափ ուներ Կարեն Դեմիրճյանը, ամեն ինչին մոտենում էր պատասխանատու կերպով, սկսած գրավոր խոսքից, աշխատանքից, մարդկային հարաբերություններից, նրա ամենագլխավոր պայմանը պատասխանատվությունն էր։ Եվ պատահական չէ, որ ժողովուրդը նրան հաճախ կոչում էր Կարեն Շինարար, այսինքն Կարեն Դեմիրճյանը կառուցելու, երկիրը շենացնելու գաղափարախոսության կրողն էր եւ կազմակերպիչը։ Անդրադա որ Կարեն Սերոփիչը մեր շոխտնտեսության բոլոր բնագավառներում իր մեծ ներդրումն ա ունեցել, նաև մշակույթի ասպարեզում։ Ես ուզում եմ ներկայացնել Կարեն Սերոփիչի ներդրումը հենց այդ ոլորտում, դա հուշարձանների պահպանության ոլորտն է։ Կարեն Սերոփիչի ժամանակ, ուրեմն 79 թվականին ստեղծվեց ՀԽՍՀ մինիստրների խորհրդի առընթեր հուշարձանների պահպանության գլխավոր վարչություն։ Շագութային են քաղաքականությունը, որ այդ ասպարեզում վարվում էր, հնարավորություն ընձեռնեց ստեղծել պատմամշակութային ժառանգության պահպանության մի այնպիսի համակարգ, որը մեր ուրեմն խորհրդային երկրում լավագույններից մեկն էր։
Հաճախ էր այցելում ստեղծագործական միություններ, գրողների միություն, կոմպոզիտորների, թատերական ընկերություն, մնացած մյուս տեղերը եւ զարմանալի էր նրա այդպես հանրագիտարանային գիտելիքները։ Յուրաքանչյուր տեղում նախ ճանաչում էր գրեթե բոլորին։ Խորապես գիտեր առավել կարևոր գործիչների գործերը, նրանց ստեղծածը, կարողանում էր շատ ճիշտ գնահատել։ Ես ստեղծել եմ սի մտնոլորտ այդ զրույցի ընթացքում, որ կարող էր տևեր ժամեր, որ համեջ ջերմությունն էր մնում իրենց այդ մտերմությունը, միաժամանակ այդ խստությունը, որ այդ ջերմության հետ մեկտեղ նա կարողանում էր այնպես տալ հանձնարարություններ, այսպես Կենտկոմի կուսակցության, ժողովրդի շահերից ելնելով, որ պարզապես անհնար էր չանելը դա։ Եվ այդ ժամանակ էր, որ նաև ընդունվեց ՀՀԿԿ Կենտկոմի և մինիստրների խորհրդի մի որոշում, ըստ որի բոլոր պատմամշակութային ժառանգությունների, այսինքն եւ եկեղեցիների, եւ բնակելի տների, եւ հասարակական շինությունների, որոնք ուրեմն իրենցից ներկայացնում են որպես մշակութային ժառանգություն, դրանց շրջապատից մաքրվեցին ավելնոր շինությունները։ Կարեն Դեմիրճյանի վերադարձը քաղաքականություն շատ շռնդալից եղավ։ Վերականգնվեց մարդկանց հավատը վաղվա հանդեպ, ամրացավ հույսը, որ երկիրը դուրս կգա տնտեսական այդ ծանր կացությունից։ Կարեն Դեմիրճյանը վերադարձավ եւ զբաղեցրեց հենց այն տեղը, որը ժամանակը պատրաստել էր իր համար։ Քիչ է ասել, որ նա գիտակներից մեկն էր Հայաստանի տնտեսությունը իմացող։ Կարելի ասել, որ նա միակն էր, որը այդ ծավալի էր տիրապետում Հայաստանի տնտեսությանը եւ նրա վերելքի ուղիներին։ Ամենակարևոր կետակը, ասեմ, Կարեն Դեմիրճյանի կամ դասը, որը մեզ մնաց հիշատակ, դա իր հայրենիքի եւ իր ժողովրդի նկատմամբ ունեցած սերն էր, անսահման սեր, անսահման։ Ես կարող եմ հիշել 93 թվականի ձմռանը, խիստ ձմեռ էր, ուրեմն աշխատանքի եկավ, շատ անտրամադիր, ասում էր, «Էս ժողովուրդը ոնց կհանի էս ձմեռը, շատ դժվար կլինի ժողովրդի համար»։ Եվ ի՞նչ նախաձեռնեց, ինքը մասնագիտությամբ ինժեներ մեխանիկ էր, գլխավոր ինժեների տեղակալի հետ, էլի Ֆելիքս Խաչատրյան, ուրեմն երկուսով, ուրեմն օրնի բուն չարչարվելով սարքեցին, ուրեմն կերոգազ էին ասում, եւ դա պատրաստեցին, հասցրեցին ժողովրդին, որպեսզի մի կերպ կարողանան այդ ձմեռը անցկացնել։ Առաջինը նա կարողացավ լուծել այսպես կոչված լռության րոպեի հարցը, և առաջին անգամ իր գլխավորությամբ պետական մակարդակով ծաղկեպսակներ դրվեցին զոհերի հիշատակին։ Միասնություն Դաշինքի սոցիալ-տնտեսական ծրագիրը իր վրա կրում է Կարեն Դեմիրճյանի մտածողության և մոտեցումների կնիքը, պետության կարգավորիչ դերի մեծացում, պետական ձեռնարկությունների շրջանակի ընդլայնում, արտոնաբերության վերականգնում եւ աշխատատեղերի ստեղծում, գյուղատնտեսության ոլորտում պետական գնումների համակարգի ներդրում։ Այս ամենը գալիս է ասելու, որ Կարեն Դեմիրճյանը իր սոցիալիստամետ գաղափարներով գալիս էր ապագային միտված ծրագրերով։ Իր արած գործերից կարևորներից մեկն է նաեւ, որ վերականգնեց Էրեբունի Երևան տոնակատարությունը։ Եթե հիշում եք, 68 թվականին 2800-ամյակը, երբ որ տոնեցին Երևանի, եւ այդ ժամանակ Էրեբունի, ուրեմն Էրեբունի Երևանի 2800-ամյակը, այդ ժամանակ տոնակատարությունը արվեց, 7 օր տևեց Երևանում դա այդ տոնակատարությունը, բայց հետո մարեց դա։ Հետո ուրեմն Դեմիրճյանի օրոք դա վերաստեղծվեց, վերականգնվեց այդ տոնակատարությունը։ Դեմիրճյանի մասին եւ խորհելուց եւ խոսելուց անհնար է չհասկանալ նրա մեծությունը եւ այն կորուստի մեծությունը, որ նա տարավ իր հետ։ Որովհետեւ մի մարդ էր, որ Համոսայանի խոսքով ասած, ասում էր, «Մեր հոտին քեզ նման մի հովիվ է պետք», որովհետեւ այո, շատ բան է կախված ղեկավարից, թե ինչպես է նա առաջ տանում այդ նավը։ Համայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինին այցելած Կարեն Դեմիրճյանին իր մահից մի քանի օր առաջ նա նվիրել էր մի գրիֆելային տախտակ, որի վրա Վազգեն Առաջինը գրել էր. «Դուք ձեր հայրենասիրությունը ապացուցեցիք ձեր հայրենաշինությամբ»։
Կարեն Դեմիրճյանի նման մարդիկ կարծես էլ չեն ծնվում, նա ուղղակի բացառիկ էր։ Եվ որն է եղել այն պատգամը, չնայած վստահ եմ, որ խորհուրդներ, պատգամներ շատ են հնչել, բայց եւ այնպես, որն է եղել նրա այն պատգամը, որը դուք ձեզ հետ տանում եք տարիների ընթացքում ու հաճախ հիշում եք։ Շատ բան է պատգամել, բայց ամենակարևորը գիտեք ինչն է, որ իր համար բարձրագույն բացարձակ արժեքներ էին մարդը, հայը եւ հայրենիքը։ Ես կարծում եմ, որ Կարեն Սերոփիչը մինչև կյանքի վերջը մնաց իր առաջնորդի դերում, ու եւ որ այդ Չարաբաստիկ հոկտեմբերի 27-ի վերջին կադրերն ես տեսնում, տեսնում ես, որ տղերք այս ձևով չեն հարցերը լուծում։ Մինչև վերջին րոպեն իր կյանքի նա մնաց որպես առաջնորդ։ Պարոն Հակոբյան, Կարեն Դեմիրճյան ազնվորությունը պատգամել է երևի ընդամենը մի բան, որն է, դա անսամման նվիրվածությունն է իր հայրենիքին։ Եվ այդ հայրենիքի նվիրյալը ցավոք սրտի ծնվում է երևի մի քանի հարյուր տարին մեկ անգամ։ Ազնվություն, արդարամտություն, սեր և պատասխանատվության բարձր զգացում ամեն ինչի համար, որ դու անում ես։ Ամեն քայլ իմ կյանքում ես առաջնորդվում եմ այս սկզբունքներով։ Պարոն Դեմիրճյան, նվիրում հայրենիքին, երկրին, ժողովրդին, ազնվություն, պատասխանության զգացում, այդ բարձր պատասխանության գիտակցումներ, որ ձեզ պահեց մեր երկիրը մեծ ցնցումներից, արյունահեղությունից, թե այն ժամանակ, երբ որ նա առաջին քարտուղար էր, թե 1998 թվականի անարդար ընտրություններից հետո։ Աշխատասիրություն, աշխատունակություն, 99 թվականին քարոզարշավի ժամանակ բոլորը համարյա ուժասպառ էին լինում, ամենաառույգը ինքն էր, չնայած ամբողջ ծանրությունը իր վրա էր։ Նա բազմակողմանի զարգացած հետաքրքիր մարդ էր, և իհարկե ես բախտավոր եմ, որ ինձ բախտ է վիճակվել շատ շփվել նրա հետ, ինչքան շփվում ես, այնքան սովորում ես, շատ բան կա սովորելու իրենից։ Բարերը այսօր թերի են թվում Կարեն Դեմիրճյանի մեզ նվիրած երկրի և նրա կատարած աշխատանքի դիմաց բարերը կարծես քաշչուն են, կշիրչուն են։ Եվ այս ամբողջ ընթացքում մի բար է անընդհատ պտտվում մտքումս. շնորհակալություն։ Նրա կառուցած երկիրը և նրա ստեղծածը պահպանելով պիտի կարողանանք շնորհակալ լինել հզոր, հային և մեծ քաղաքական գործչին։ Շնորհակալ եմ, կհանդիպենք առաջինը։